Բարևձեզ։ Երևի նկատել եք, որ հայերը առավել հաջողակ են բիզնեսի այն ոլորտներում, որոնք սահմանակից են արվեստին։ Հենց այդպիսի հաջողակներից է Ավստրալիայում բնակվող մեր հայրենակից աշխարհահռչակ լուսանկարիչ Երվանդ Զանազանյանը։ Երվանդ Զանազանյան, լուսանկարիչ, ծնվել է Եթովպիայում, ապրում և աշխատում է Ավստրալիայում։ Դասվել է հարսանեկան լուսանկարչության 5 լավագույն վարպետների շարքում։ Աշխարհի ամենաթանկ լուսանկարիչներից մեկն է։ Երևանի կինը անին, ինչպես եւ որդիները, ներգրաված են ընտանական բիզնեսում։ Երևան, մեր այս հաղորդաշարի համար նկարահանել ենք հայրենակիցների տարբեր երկրներից, Միացյալ Նահանգներից մինչև Հոնգ Կոնգ, սակայն առաջին անգամ եմ հանդիպում Եթովպիայում ծնված հայի։ Պատմեք, ինչպես են ձեր նախնիները Եթովպիայում հայտնվել։ Եթովպիա իմին մորս կոմին, իրեն հայրը թակավորին ոսկերիչը, ընտանիքը ոսկերիչ էին։ Արքունյաց ուրեմն վարպետն էր ոսկերիչը։ Այո, այո, թակավորին շատ հարուստ, մինչև Վասկեն Գաթողիկոսը, երբ որ Եթովպիա վիզիտ էրավ, իրեն շնաց ոսկերներն էր, որ թակավորը նվիրեց Վասկեն Գաթողիկոսին։ Շատ զորավոր քաղուտ էինք, 1000 հոգի էինք, բայց գաննավոր հայկական 4 կմպետով եկեղեցի ունեինք, գաննավոր կլաբ ունեինք և նախագրդարան ունեինք, Մանկաբարտեզ և նախագրդարան։ Ձեր հայրները լուսանկարիչ։ Իմ հայրս լուսանկարիչ էր և Հունաստանին, Հունաստան ծնած է, և Հունաստանին Եթովպիա քաղտած էին։ Եվ նույնպես սպասարկում էր Եթովպիայի արքային թագավորը։ Այո, այո։ Նրա անձնական ընտանեկան լուսանկարիչն է եղել։ Շատ անգամ գերտար քայժարանքին և ես ալ հետը ներկայացած եմ, կներկարել հայրիկս ալ ամենամեծ ստուդիոները մեկ ուներ և կնկարեր ընտանիքին։ Այսինքն թագավորը անձնական հարաբերություններ ուներ ձեր ընտանիքի հետ։ Շատ, շատ անգամ ամեն հայրուն հետ ուներ թագավորը։ Իմին դիգինիս մեծ հայրը որբեր չարտի ադեն 40 հայ թագավորը որդիքրեց և Եթովպիա դարավ։ Ասենք ամեն մյուզիշիան էին և Եթովպիո քայլեր իրենք շնեցին, անանք որ ամեն ընտանիք Եթովպիո մեջ ծևով մահարաբերություն ուներ, շատ հարգված էին հայերը։ Բոլորս էլ մանկական տարիքում երևի ունեցել ենք լուսանկարչական սարք, հանձամբ ես 3-ն եմ փչացրել, սակայն ոչ բոլորից են արդյունքում հայտնի լուսանկարիչներ դառնում։ Ինչպես ստացվեց, այ ինչից սկսվեց ձեր սերը լուսանկարչության։ Քանի բաբաս էր լուսանկարիչ, դպրոցեն վերջը միշտ իրեն ստուդիոն գերտայի և հոմվորքս ունգնեի դարքրումի մեջը, սո իր մեզ սորվեց աշատ։ Առաջին ձեր լուսանկարչական սարքը հիշում եք, ինչպիսին էր, որն էր։ Այո, անշուշտ եղբորս քրոջս կնկարեի, վերջի վերջույն ձվեցան, սկսալ են սկեպեր նկարել, շատ շատ նկարեցի բզդիկեն իմ, 5-6 տարեկանին կնկարեի։ Առաջին ձեր պարգևը պրոֆեսիոնալ լուսանկարի համար երբ եք ստացել։ Առաջին հպարտ ադենս մեկ հատ Եթովպիո մեջ էր, երբ որ բզդիկ էի և հայկական կլաբը առաջին կոմպետիշն ուներ նկարիչներու, ես իմին բաբայիս անունովը մտցի նկարմը և շահեցա վերջի Պեմելա, որսի ես եմ, անիկա առաջին հիշատ առաջնությունս էր։ Ֆոտոմրցույթում իր առաջին մրցանակը Երևան Զանազանյանը նվաճել է, երբ ընդամենը 9 տարեկան էր։ 11 տարեկանում նրան պարգևատրել է Եթովպիայի թագավոր Հալե Սելասիեն։ Ամերիկյան PBN մասնագիտական ամսագրի հարցման արդյունքում ձևավորված վարկանիշի համաձայն Երևանը աշխարհի լավագույն 30 լուսանկարիչներից մեկն է։ Դիմանկարային լուսանկարիչների միջազգային ֆեդերացիայի բարձրագույն պարգևի է արժանացել։ Ավստրալիայի պրոֆեսիոնալ նկարչության ինստիտուտը Երևանդին 3 անգամ տարվա լավագույն հարսանեկան լուսանկարիչ է ճանաչել։ BBC հեռուստաընկերության գնահատմամբ նա աշխարհի լավագույն հարսանեկան լուսանկարիչների տասնյակում է։ Ֆոտոարվեստի Grand Master տիտղոսի է արժանացել։ Գիտեմ, որ դուք Վենետիկում եք սովորել։ Վենետիկ Սուրբ Ղազարի մեջ։ Մխիթարյան ճեմարան։ Ճեմարան, այո։ Հոնուսանեցա, վերջը շարունակեցի ուսումս Ավստրալիո մեջ։ Իսկ ինչպես ընտանիքը տեղափոխվեց Ավստրալիա։ Երբ որ թագավորը պիտի մերներ կամ պիտի մերցնեին, բաբասս կաց և շուտով մի ելան քաղաքեն, բանը Revolution-ը սկսել են առաջ և Ավստրալիա անցանք։ Ավստրալիայում հենց իր մասնագիտությամբ շարունակեց աշխատանքը հայրիկը։ Այո, հայրիկս հոն քաղաքի մեջ խանութ բացավ։ Դուք այնտեղ արդեն պրոֆեսիոնալ կրթություն ստացաք։ Այո,
Որտեղ էիք ուսումնասիրել? Melbourne Photography College-ը ուսանեցա, հոնդեղ հոն ավարտեցի եւ շարունակեցի։ Բայց ես չէի ուզել կամերա ձախել բաբայստանության մեջ, նախընտրեցի նկարել եւ որոշեցի, որ հարստական նկարչություն գուզեմ, քանի իրական ժողովրդի հետ աշխատեմ։ Տաշկիրե, դուք ձեզ ստուգել եք տարբեր ժանրերում եւ պորտրետ եւ պեյզաժ, ինչու նախընտրեցիք հենց հարսանեկան ֆոտոն։ Քանի պորտրետը շատ սետափ է, պետք է ամեն պոզնես իրենց։ Լենդսքեյփը քիչ զվեցուցիչ է, կամ կոմերշիալ նկարչությունը, որ ամենին կարևորն էր այն ադեն, ինձ համար շատ ապուշ բան մնեն նստի ժամերով քավաթիմը պատկերը քաշել, ես միշտ կնախընտրեի ժողովուրդը քաշել։ Ֆոտո ժուրնալիստ կամ ռեպորտաժ չէի, քանի այդքան քաչ չեմ երթալ պատերազմներու նկար քաշել, որոշեցի, որ հասնականը գտնամ իմին ուզածի սպես վերածել։ Անշուշտ, երբ որ սկսա, շատ ցած կատեգորիներ նկարչության եւ շատ կարեւոր չուն չէր դրվել։ Յունիվերսիտի կացինեցին, ապուշ ես յունիվերսիտի կալու հարսի նկար կալ սկսի արդեն աշխատել, ես ասի հոսե գերեմ, որ թուղթը զարնեմ մինակ, ոչ թե կարող եմ ամեն տեսակ նկարել ուսումունիմ, բայց ինձի հետ չէ դա կրկրեր, քան թե այդ հարսնական։ Այ ինչն է առավելությունը, դուք որպես ստեղծագործող ինչ եք տեսնում այս աշխատանքի մեջ, ինչը չկա, ենթադրենք, նատյուրմորտում կամ պեյզաժում։ Այս աշխատանքը ռիպիտ չես կրնարնել, առաջին բան չես կրնար կրկնել, պետք է ամեն ինչ պերֆեկտ ադվարգանին նկարես, արջևդ ամեն անգամուն դարբեր մեկն է։ Այո, հարս է, բայց ամեն մեկ հարսը դարբեր անցմնի։ Իսկ պատահում է կներեք, որ հարսը տգեղ է եւ դժվար է իրենից գեղեցկուհի սարքել, չի ստացվի։ Ամեն հարս գեղեցկություն ունի, իրեն գեղեցկություն ունի եւ իմին կարողությունը է, որ իրեն գեղեցկությունը հանել նկարի մեջ եւ գեղեցիկ ցցնել նկարներում մեջ։ Ան է իմին հաջողությունը, կփորձեմ ամեն մոդել, ամեն հարս մոդելի նմանի, ամեն հարս գեղեցիկ, դգեղ, երկար, փարագ, ինչ որ լա, կփորձեմ իրեն գեղեցկությունը մեջ տեղանել։ Երևան ձեր կինն էլ է հայուհի, գիտեմ, Անի անունը, նույնպես եթովպացի է, եթովպյայից է եւ նույնպես լուսանկարիչ է։ Հետաքրիրը հեշտ վստահեցիք ուրիշ լուսանկարչի ձեր հարսանեկան արարողության նկարահանումը։ Երբ որ ամուսնացան 25 տարի առաջ, ավելի 26 տարի առաջ, թեր նորս սկսա գործս, ունիվերսիտեն երկու քնիս ավարտեցինք, միասին սկսեցա, բայց արդեն շատ բարեկամ ունեի ինդուստրիի մեջ եւ բարեկամներից մեկը աս հարցուցի կնկարի եւ ինքը նկարեց, բայց շատ քեշ գործրավ, քանի ամեն լադին քրիտիկերի։ Միջամտում էի իրագործում, ճիշտ չես անում այսպես արել։ Այո, ճիշտ անակ, ամեն ինչ գխոսեի գործած այդեն, մարդուն քեշ ժամանակ տվի։ Երևան, իսկ ընդհանրապես այդ բիզնեսը շահավետ բիզնես է։ Շատ շահաբեր է, եթե շիտակ ձևով ունես, շիտակ ձևով ունես, շատերը ամեն ինչ ծրեն գուդան, ծրեն դասնի չես կնար բիզնեսն էլ, մենք նկարիչներս բիզնեսի մարդիկ չենք, քանի արտիստ ենք, անոր համար Անին գուք հաստեղը, Անին հետը չես կնար, Անին ամեն բիզնեսը։ Ծանր հրետանին է։ Ես խանութ հաջախորդին հետ քորս չունիմ, մինակ գերտամ իրեն պազդիկ։ Շատ ճիշտ դասավորությունը հարաբերությունները։ Շատ կարևոր է Անիկա։ Երևան, դուք ստեղծել եք նաև համակարգչային մշակման, ֆոտոյի համակարգչային մշակման, ուրեմն գործիքներ։ Ասիկա սոֆթվեր է, որ լեյաութ կնի, ինչպես մագազիններում մեջ քրությունները գտնի, այս սոֆթվերը թեմպլեյթներով նկարները գտնի, որ ալբումը քեղեցիկ նմանի։ Ա դա նույնպես ինչ որ նոր խոսք էր այդ ասպարեզում։ Այո, շատ նոր խոսք էր, մարդ չէր ներ աշխարի մեջ, մարդ չէր ներ ասկիրկը եւ ավստրալիական ալբումի կոմպանիներուն հետ քաթինգ ամերիկա եւ հոն ինտրոդյուսերին, այսօր ամեն մարդ կգործածի ասկիրկերը դիջիտալին սիստեմով, գրծա ասպանը դիզայնըն է եւ շուգայի մեջ շատ բրնվեցավ աս։ Իմ այդալյո մեջ ալբում շնոր մգավոր, իմին անունովս կոլեկշն ունի ալբումի, որ աշխարի ամեն գող այդալյո պրեզիդանը կամ տենիս հաղցող Ֆեդերե անոնք ամեն իմ ալբումներս գնած են իմ լոգովս վրա։ Ամեն մարդ ուզեց քնել ինձ մի սոֆտվերը, սկիզբը չուզեցի ձախել, բայց ասի երթանք ամերիկա փորձենք եւ 10 տարի առաջ Լաս Վեգաս քացինք Bridal Show-ը, որ 15,000 նկարիչ գուկա, ստենդ ունեինք, հոնդերը ներգացինք իմ սոֆտվերը,
Նույն ադեն իմ բաթկերներով է սոֆտվերը ներկայացուցի, երբ որ քնեին սոֆտվերը գսեին, աս բաթկերով է, բաթկերանով աս քերեցիկ նկարներուն, այն ադեն ֆոտոգրաֆերները սկսան անդրադառնալ, որ իմ նկարներս էին անոնք, եւ ինձ հրավիրեցին ամեն տարի մինչեւ այսօր, ամեն տարի կհրավիրեմ իմ ովը մեկ տեղեր 5-6000 հոգի առջև կխոսիմ։ Երևան Զանազանյանը նաև լավ հռետոր է։ Նրա մասնագիտական ելույթները ֆոտոարվեստի նվիրված կոնֆերանսներում եւ սեմինարներում մեծ լսարան են հավաքում Ավստրալիայում, ԱՄՆ-ում եւ Եվրոպայի տարբեր երկրներում։ Նրա վարպետած դասերը այցելում են արդեն կայացած լուսանկարիչներ անգամ։ Վերջերս արտագնա սեմինարներ է անցկացրել Ռուսաստանում, Ուկրաինայում եւ Ղազախստանում։ Զանազանյանի պաշտոնական հովանավորը Canon ընկերությունն է։ Նա այդ ընկերության փորձագիտական խմբի անդամ է։ Մասնակցում է նորաստեղծ ֆոտոխցիկների թեստավորմանը եւ մասնագիտական գնահատմանը։ Որքան արժե ձեր ծառայությունը, եթե քաղնիկ չէ։ Չէ, քաղնիկ չէ, average 20000 per wedding գլա, $20,000։ Այ, մոտ 120 հարսնիկ քաշենք տարեկան, բայց գավոր հարսնիկներ մինչեւ 100000 գաստի գախումունի, ընդանիք են, ինչ ընդանիք են կամ ով են։ Այ ինչ գործոններ եք դուք հաշվի առնում կամ ավելի շուտ ձեր կինը անին, երբ հոնորարի չափ է նշանակում։ Branding ամենին կարևորն է։ Անին իմին branders, ինքը marketer of the man Australia եւ internationally։ Երևան տանունը branding։ Երևանը ավստրալիացիներո համար չենք դեր ինչ էր։ Բայց ինքը insist էր որ պետք է original անուն ինչպես Madonna-ն գա, ինչպես Cher-ը գա, original անուն եւ Երևանից ինք, Երևան photography եւ ադիգա marketing internationally։ Մինչև Ամերիկա, մինչև Ասիա, մինչև Եվրոպա եւ ադանունը հաջողցուցինք։ Ածիվով գրցանք, երբ որ մեկը բրենդ ուզի, դրամնալուզ է սնե գվճարենք։ Դե հասկանում եմ Ավստրալիայում մեկը մյուսին պատմելով ճանաչում են Երևանին որպես լավագույն լուսանկարիչներից մեկը, սակայն ձեր անունը հայտնի է ամբողջ աշխարհով մեկ։ Եվ պատվերներ եք ստանում Եվրոպայից, Ամերիկայից։ Ամենտեղ, այ 15 տարի առաջ ես սկսա առաջին digital studio-ն փացի։ Statement reward the first digital studio in Australia or the world. Ածևով բավական իմին competition-ըս անդրադարձավ եւ ընդհանրապես քեզի մրցողներ անոնք խոսինք ու մասիտ։ Եվ ածևով Ավստրալիա ինձ Ավստրալիական association-ը հրավիրեց, որ թուրնեմ Ավստրալիա եւ խոսիմ իմին նորություններ ածներս։ Անոր վրա նույն ադենը առաջնություն աշայեցա Ավստրալիո մեջ եւ անցա commercial photographer-ներում, որ փնավ չէր եղած պատմության մեջ։ Երբ որ անցա, ամեն հարսնիկ նկարողները ոտք էլան ձափարեցին եւ առաջին անգամներ որ հարսանական նկարիչ մը առաջնություն նշայեց որ Ավստրալիո մեջ։ Նորենսին այս ամիս American Photo Magazine-ը սավ top 10 wedding photographer։ So անտատար գառնեմ ասպաները, բայց ինձ համար նորեն այդ հարցն է կարևորը եւ իրեն պետք է հարցնեմ շիտակ նկար որ ինքի մասից խոսի ամենից շատ եւ նինադեն իմին ինձ հետ մրցող ուրիշ պատկերաններ։ Երևան հետաքրքիր է որ բազմաթիվ հայեր ֆոտո արվեստում կամ ֆոտո բիզնեսում ինչպես կուզեք շատ մեծ հաջողությունների են հասել։ Տեսեք Յուսուֆ Քարշի անունը կամ Արա Գյուլերի անունը աշխարհով մեկ հայտնի է։ Ինչպե կամ օրինակ Երուսաղեմում հին Երուսաղեմի գրեթե բոլոր լուսանկարիչները մեր հայրենակիցներն են։ Ինչպես է, ինչի շնորհիվ են հենց մեր հայրենակիցները այդպիսի հաջողությունների հասել։ Ես հայերը շատ կարող են եւ հայերը շատ արտիստ են, արտիստիկ ցեղ են։ Ոսկերիչ, նկարիչ, թերցակ, դիզայներ, միշտ եթե աշխարհին անոր մեկ գոմո նայքն է, հայերը միշտ ածևով հաջող եղած են։ Շատեր անունին փոխած են, օդար անուններ ունին, բայց historically շատ հարկված ենք մենք թուրսի քաղաքներում մեջը։ Լուսանկարչության զարգացմանը հայերի բերած ներդրումը դժվար է գերագնահատել։ Մեր հայրենակիցները ֆոտոարվեստի հիմնադիրների թվում են եղել այդպիսի երկրներում, ինչպիսիք են Թուրքիան, Իրանը, Եգիպտոսը, Պաղեստինը, Վրաստանը եւ նույնիսկ Ֆրանսիան եւ Ռուսաստանը։ Հայկական լուսանկարչությունը ծնունդ է առել Կոնստանտինոպոլսում։ Օսմանյան կայսրության առաջին լուսանկարիչները եղել են Աբդուլլահյան եղբայրները՝ Գևորգը, Հովսեփը եւ Վիչենը։ 1865 թվականին Սուլտան Աբդուլ Ազիզը Վիչենին հրավիրեց որպես պալատական լուսանկարիչ ծառայելու։ Իսկ Գևորգը 1886-ին տեղափոխվում է Եգիպտոս եւ Կահիրեում հիմնադրում է Հյուսիսային Աֆրիկայի առաջին կանոնավոր գործող ֆոտոատելիեն։
Աբդուլլահյանների որոշ աշխատանքներ պահպանվում են այժմ ԱՄՆ կոնգրեսի գրադարանում։ Իրանում առաջին լուսանկարիչներից մեկը Անտուան Խան Սերունյանն է, ով ավելի հայտնի է Անատոլի Սևրյուգին անունով։ Նա Բերլինի և Փարիսի ֆոտոցուցահանդեսներում ոսկե մի քանի մեդալների է արժանացել։ 1883 թվականին նա դարձել է Իրանի շահ Նասրեդդինի պալատական լուսանկարիչ։ Միապետը թույլ է տվել Սերունյանին լուսանկարել իր կանանց, մինչ այդ ոչ մի տղամարդ շահի հարեմի տարածք ոտք չէր դրել։ Նասրեդդինը պարգևատրել էր իր ֆովորիտին առյուծի և արևի շքանշանով և նրան խանի տիտղոս շնորել։ Պաղեստինի առաջին լուսանկարիչը Երուսաղեմի հայոց պատրիարք Եսայի Կարապետյանն է եղել։ 19-րդ դարի 90-ական թվականների հին քաղաքի Սուրբ Հակոբաց հայկական վանքում նա ֆոտոատելիե է ստեղծում, ուր արքեպիսկոպոսի աշակերտները օգնում են հայերին և արաբներին բացահայտել ֆոտոարվեստի գաղտնիքները։ Աշխարի ամենահայտնի հայ լուսանկարիչը իհարկե Յուսուֆ Քարշն է, նույն ինքը Հովսեփ Քարշլյանը։ Իր երկար կյանքի ընթացքում նա հասրել է պատկերել 20-րդ դարի 100 մեծագույն գործիչներից 51-ին։ Նրան են պատկանում Ուինստոն Չերչիլի, Էրնեստ Հեմենգուեի, Ալբերտ Էնշտեյնի, Ֆիդել Կաստրոյի, Օդրի Հեփբերնի, Ջոն Քենեդու, Պաբլո Պիկասոյի, Նիկիտա Խրուշչովի ամենահայտնի պորտրետները։ Համաշխարհային ֆոտոարվեստի կենթանի լեգենդ է համարվում մեր պոլսեցի հայրենակից մեծ ընվարպետ Արա Գյուլերը։ Ֆոտոլրագրողի կարիերան նա սկսել է 1950 թվականին, դառնալով ավանդույթներով հայտնի իր քաղաքի մատենագիրը։ Գյուլերը, ինչպես և Յուսուֆ Քարշը, դասվել է աշխարհի 10 լավագույն լուսանկարիչների շարքին։ Ֆոտո բիզնեսի մեջ հայեր կան, որ ձեզ հետ համագործակցում են, կամ որից հետ ծանոթ եք, շփվում եք։ Ինձ հետ շատ Լոս Անջելեսեն կան, որ գուքան ինձ միշտ կտեսնան, շատ կարող նշանավոր նկարիչներ կան, մեկ երկու ադալ Ավստրալիա կա, բայց շատ չեն այս այդքան թեր նոր են, ամեն նոր ջեներեշններ են և ամեն դեվլոպ կնենք, որ քիչ մոգնեմ, եթե օգնեմ աս հայ երիտասարդներուն անունը տնենք, անշուշտ պիտ ունենանք։ Իսկ հայ հաճախորդներ շատ ունեք։ Ունենք բավական հայ հաճախորդներ, բայց հայերուն հետ աշխատելը քիչ մի դժվար է անշուշտ, երբ որ հայեսնե միշտ կուզեն ազեղ չտաս, կամ ավելի արժան ունես, կամ ասան գնես։ Վստահ եմ, երբեմն անում եք այդ զեղչը։ Անշուշտ, անշուշտ, հայերուն միշտ կուզեմ նայել, ես ալ միշտ կսեմ նայել, ես ալ հայ եմ, թուն ինձ մեզ զեղչ կուզես կոր, թուն ալ նայել, որ ածևով ես ալ հայ եմ, թուն ալ ինձի սպորտ ունես։ Այդպես միմյան սպորտ Իդեպ, ինչն էր ձեզ այս անգամ հայրենիք վրելու առիթը։ Այս անգամ հայրենիք կալս ինձի շատ անուշիկ զույգմը իմելերին, որ գուզեն ինձի Հայաստան բերել, որ նկարեմ իրենց հասնիկը։ Անշուշտ երբ որ մենք մեր նորմալ քիները ղրգեցինք իրենց քիչ մի դժվար էր այդ հաշի վրա։ Անշուշտ ես սիրտիս արի ավելի կրամի հարց չեր ոստեղը, քան այս զույգը, քանի ինձի հարկելով իմելերին առիթալ կար, որ կրնայ քալ, քացի Ռուսիա երկու-երեք հատ workshop-երի Հայաստան քալես առաջ և Հայաստան եկա, որ իրենց հարսնիկը նկարեմ։ Այսինքն անվճար համաձայնվեցիք նկարել։ Այո, ասիկա իրենց նվեր է, այո։ Փայլուն նվեր է, մինչև կյանքի վերջ։ Բայց խնդրեմ ամեն մարդ, եթե նման Հայաստանը ինձ ուզեն է, կարող չեմ կարողանալ, բայց անշուշտ սիրով։ Դե փաստորեն կնքահայրերից մեկը դուք դարձաք այդ զույգի։ Իմին զավակից պես սիրեցի, շատ անուշ զույգմնին։ Երևանտ, իսկ հայտնի մարդկանցից կարող եք անուններ հիշել, ում նկարել եք։ Հայտնի մարդկանց հարուստ տելևիզիոնի կամ սինեմայի մարդոց է նկարել եմ, կամ ասիական TV ժուրնալիստներու բաներու նկարներ ըրաձեմ ավելի, շատ ֆուտբոլիստներ Ավստրալիայում էջ կամ կարևոր անձերու հասնիկներ նկարաձեմ, հարուստ ընտանիքներ նկարաձեմ, օրինակ ամից առաջ Իտալիայում մեջ, Իտալիայում ամեն են հարուստ ընտանիքներ են, մեկ երկու ընտանիք, որ միացան իրարու են, անոնց հարսնիկը և ինձի Իտալիա դարին, որ նկարեմ։ Ինչպես ձեզ կտան։ Ինձի կտան ինտերնետի կողմով կամ խոսքի խոսքով և աղջիկը անպայման ուզեց, որ հոն երթամ և իրեն հարսնիկը նկարեմ։ Հարսնիկին հազարավոր ժողովուրդ կար, քանի իրենք մեծանուն են Եվրոպայի մեջ, հազարավոր ալ ժուրնալիստ կար, ես բայց իրենց մեջը, ես official
ֆոտոգրաֆերների մեծ իդալական դիզայներ մնալ ներգայր, երբ որ աղջիկն ական հագուց եւ շատ քո մնացի մին քաշած ստայլես։ Այդ ձեր ստայլի, ձեր այդ ոճի առանձնահատկությունը որն է։ Ավելի հանդարտ, ավելի ռապորտաժ եւ fashion style կնկարեմ, անանգ որ աղջիկները ջամփաները քալածադենի, շարժածադենի, ավելի իրական կգիրականացնեմ, ոչ թե կանած կամերային դիտելով։ Երևան, երևի տարբեր ազգերի մոտ հարսանյաց արարողությունը բոլորովին այլ տարբերվում է։ Հայերի մոտ մի ոճ է, եվրոպացիների մոտ բոլորովին այլ առանձնահատկություններ։ Ում հետ է ավելի հեշտ աշխատել ձեզ։ Ամենալիրեն ավորություն ունին, հրյական հարսիկ շատ գնեմ, որ իրենց tradition ունին, հնդկական հարսիկներ գնեմ, հնդկական հարսիկ մրի, որ 6 օր դևեց ինդիա հնդկայի բալադներու մեջ 6 օր նկարեցի աս հարսիկը։ Շատ grand հարսիկներ կան, Ռաջայեր, այո։ Եվ անշուշտ կա աղջիկը, որ պարզ աղջիկ մնի եւ երազունի հարսիկին ես նկարեմ, անոնք ավելի կսիրեմ, քանի այդ աղջիկը ինձ իրավեն գուզեգոր իրեն օրը նկարեմ, բայց ամենալ իրենց արժեք ունին, հայկական հարսիկներ իրեն արժեք ունին, հունականներ ունին, իդալականներ, ամեն տեսակ կնկարեմ։ Երևան, դուք հազարավոր զույգերի երջանկության պահն եք արձանագրել։ Այո։ Եվ վստահ եմ, նրանք իրենց երջանկությամբ պատրաստ են կիսվել ձեզ հետ։ Ցանկանում եմ, որ հենց այդպես էլ լինի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։